Մերուժան Մոսյան, խորհրդային տարիներին սովորական կենսագրություն, դպրոց, բուհ, բանակ։ Մերուժան Մոսյանը Ստեփանակերտի մանկավարժական ինստիտուտի շրջանավարտ էր։ Արցախյան շարժման սկզբին նա հայոց պատմության ուսուցիչ էր Մարտունեի շրջանում։ Դաշնակցության գաղափար ընդհանրապես Մարտունի մոտ գործեց 89 թվականին, էլի հիմնականում։ Այն ժամանակ դեռ դաշնակցական ընկերներ չկային։ Նենց աստիճանաբար այդ գաղափարը դուրս եկավ իր շրջանակներից և դաշնակցության շարքերը մտան ազնիվ երիտասարդներ, որոնք հենց Ղարաբաղի պայքարի առաջի օրերից էլ իրենց վրա վերցրին Ղարաբաղի հողի ինքնապաշտպանության հարցը։ Չափազանց ակտիվ էր նախաձեռնող, ուսուցչից բացի շրջանային ամարաս թերթի թղթակիցն էր, ռազմական գործողությունների սկզբից կամավոր, և զենք էր հայթայթում, և սնունդ էր հասցնում, և մասնակցում ու ղեկավարում էր ինքնապաշտպանական մարտերը։ Մարտունեցիներին հաջողվել է վերացնել ՕՄՆ-ի հիմնակետեր դարձած մի շարք ադրբեջանաբնակ գյուղեր, այդ թվում ադրբեջանաբնակ Խոջևենդ, Ղարադաղլու գյուղերը։ Վերջին ժամանակներս վերացվեց ազերիների հնակետերը Գյուլապլու և Ավդալ գյուղերի շրջակայքում։ Առաջին զենքերը Մարտունում, դրանք դաշնակցական զենքեր էին, առաջին ինքնապաշտպանությունը կազմակերպվեց հենց դաշնակցական զենքերով, որը ժողովրդին մի քիչ հույս էր տալիս։ Առաջին լուրջ հաղթանակներից մեկը 1992 թվականի փետրվարին էր՝ Ղարադաղլուի ազատագրումը։ Նոր կազմակերպվող բանակի ամենից սիրված հրամանատարներից մեկն էր, բացի նրանից, որ ինքը միշտ առաջին գծում էր, զինվորները սիրում էին նրա արդարամտությունը, միակ եղբայրը Արթուրը իր ու բոլորի հետ հավասար դիրքերում էր։ Ժողովրդի վիճակը շատ ծանր է հիմա, ծանր է վիճակը այն փաստով, որ Մարտունին ամբողջ օրերով հրետահար թիղակոցում է, բայց ընդհանուր աղմամբ ամենից գլխավոր այն է, որ ինքնապաշտպանության ուժերը նենց պատրաստ է մինչև վերջ կաղնելու թշնամու դիմաց։ 1992 թվականի սեպտեմբերին ձևավորվում է Մարտունու մոտոհրաձգային առաջին գումարտակը, որի հրամանատար է նշանակվում Մերուժան Մոսյանը։ Արդեն փորձառու հրամանատարը իր հիմնական ուժերի հետ մասնակցում է Աղդամի, Ֆիզուլիի, Քարվաճառի ազատագրությանը, ապա վերադառնում Մարտունի, դիրքերը ստուգում էր անձամբ։ А ты на лекции так капал? А ты отстой, мы машина убили. Մարտունիում ազատագրվում է Կուրոպատկինն, սկսվում է հայկական դիրքերի ամրացումը։ 1993 թվականի օգոստոսի 23-ին Մերուժան Մոսյանի ավտոմեքենան Մարզիլի Կուպատկինո տեղամասում ականի վրա պայթում է։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։